Դինչ, իրեք ամսից մի փոքր ավել առաջ տեղի ունեցան խորհրդարանական ընտրություններ։ Ընտրողին հիմա երևի ընտրողներին հիմա երևի տեղին է հարց տալ. Լավ եք, ի՞նչ կա, պատվաստվել եք, Թուրքի հարցը լուծվեց, սահմաններից դուրս եկան, Ռուսաստանը կատարեց իր պարտավորությունները, շարունակում է ապահովել մեր անվտանգությունը, խաղաղ եք, ամեն ինչ նորմալ է, այս բենզինի գինը ոչինչ, որ մի քիչ թանկացավ, հետո մի քիչ էլ թանկացավ, որ դեղերը 40-ից 50%-ով են թանկացել, որ օր-օրի ցնցվում եք կադրային քաղաքականությունից, որոշումներից, որ 3-5-10 օր չեք կարողանում պլանավորել ձեր կյանքը, լավ եք, խորհրդարանում ձևավորել եք իշխանություն ու նախկին իշխանություն, լավ եք, ո՞նց է, անամփեր սպասում էի, որ առաջին 3 ամսվա ընթացքում անմիջապես թե իշխանությունը, թե ընդդիմությունը պետք է խայտառակ վիճակից հետո իբր թե կայունացման գործընթացում սկսեն լուծել մարդկանց սոցիալական խնդիրները։ Ասենք օրինակ մի հատ օրենք կբերվի, որով օրինակ թոշակառուների թոշակը մի 2 անգամ մի 100%-ով պիտի բարձրացնեն։ Ասենք սպասում եմ, ոնց որ չի արվում, սպասում եմ, որ խորհրդարանական ընդդիմությունը բերի, էլի ոնց որ թե չի բերվում։ Այստեղ մի հատ բան հիշեցի վերջերս, ազգային ժողովի վերջին նիստերը շշալցված եւ նետահրաձգային նիստերը նայելիս հիշեցի մի բան, իշխանական պատգամավորներից մեկը մի օր ինձ ինձ մի բան ասեց, ասեցին, որ բարեկիրթ հավասարակշռված կեցվածքով բերում ես թոշակները 30%-ով բարձրացնելու ստաժը վերահաշվարկելու նախագիծ, մենք էլ ստիպված դեմ ենք քվեարկում, ասում էր իշխանական պատգամավորը, դու դրանով մեզ ավելի շատ ես խփում, վարկաբեկում, քան թե եթե վեր կենաս, ասենք են թույն ընդդիմադիրների նման մի հատ լավ հայհոյ ես, հեր մեր, բան, երեխա, այն ոնց է ընդունված ես, այսինքն ընդունված էր, հա, ի դեպ հայհոյողներին, հեսա մի լավ անդրադառնալու եմ, այսօր բամփելու օր է իմիջայլոց, իմ համար հատկապես։ Ես ի՞նչ է, ես հայհոյանքը ոնց որ պակասեց, հա, երկրում, քրեականացրին, ընտրողներ ջան, լավ եք, արտահայտվում եք, քրեականացրեցին հայհոյանքն ու վիրավորանքը, բա այն ուր են, որ այն կային, է, սենց ասենք օրինակ մի հատ ներկված, կյանքի մեծ մասը մոթելներում անցկացրած, ասենք մեկը կար, հայտնի շանտաժիստ, օրինակ ինձ հայհոյում էր վերջին բարերով, նրա համար ինչ որ ինքը հնարել էր իր մտքում, կամ ասենք մեր թիմին կամ մեր քաղաքական կուրսը, կամ ասենք այն, որ սենց Նիկոլի նկարը դրած ապագա ապագա բաներով, սենց լենթերով մեզ հայհոյում էին, ասում էին, այ դուք բան են, չգիտեմ, պիցա եք կերե, ինչ եք արել, թե մենք ուր պիցան ուր, կամ են պիցայի կազմակերպիչները իրանց են Հայաստան դաշինքի լենթերով, որ ամբողջ օրը մեզ հիմա էլ են, հլը փորձում են ինչ-որ բաներ, այս հայհոյողներ ես ուր եք է, բա հայհոյ եք, բա տուգանքից եք վախենում։ Հավանաբար նախընտրական և ընտրությունների բուն ժամանակաշրջանում շատ է քննարկվել մեր և հատկապես իմ անձամբ քաղաքական հրապարակային կեցվածքը, որտեղ մարդիկ ասում էին, ախր սենց խոսում ես երկար պարակ կիրթ, հավասարակշռված ծրագրային, շատերս բան չենք հասկանում, ես հիմա հատուկ եմ խոսում, նենց որ լավ հասկանալի լինի, վերջ, ամեն ինչ ավարտվեց, 5 տարի, այսինքն 5 թե ինչ կան հիմա կքննարկենք, վայելելու են այն ինչ որ ունեն, մենք այլևս խորհրդարանում չենք, ես անձամբ այլևս խորհրդարանում չեմ, և ես հիմա ազատ եմ ասելու ճիշտ այնպես, ինչպես մարդիկ հասկանում են, երբեմն դժվար, երբեմն իրերը բուն բարերով կոչելով, ու դրա համար պիտի օգտագործեմ ավելի շատ Ա, քան թե Է, և այսպես, Իրանը զորքերը բերում է դեպի Հայաստան, Իրանը զորքերը բերում է դեպի Ադրբեջան, Իրանը զորքերը բերում է դեպի տարածաշրջանում սեփական շահերի պաշտպանության մի փոքր հատված ու տիրույթ։ Էս ինչ է նշանակում։ Էս կարող է նշանակում, որ հայ-թուրքական սիրավեպի և սիրախաղի արդյունքում կարող է հանգարց դրա հետ չհամաձայնվողներ այնպիսի մի էսկալացիա առաջացնեն տարածաշրջանում, որ ծմփվեն
նրանք ովքեր մտածում են թե սենց ժողովրդի ձեռը Facebook բաժանելով լուծելու են բոլոր հարցերը այս ամեն ինչից գոհ են ընտրողների հատվածը որոնք որ 54%-ով գնացին իշխանություն ձևավորեցին ընդհանուր 2-ն իրար հետ վերցրած մի 27%-ով էլ իբր ընդդիմություն ձևավորեցին չեն մտածում որ Են ինչ որ այսօր տեղի ունենում ես տարածաշրջանում կարողա չհասցնենք մենք այս մենք մեր հոժարակամորեն որ այսպես փորձում ենք մեզ զրկել մեր պետականությունից ու երկրից կարողա չհասցնենք մեզ դրանից ավելի շուտ զրկել այն որ բազարը տարածաշրջանում շարունակվում է թե ով պետք է Միջանսկը վերահսկի բայց որ Միջանսկ պիտի տրամադրվի դրա մասին խոսք չկա ու Զանգեզուրը կտրվելու է Սա մարդկանց մտահոգումա նույնիսկ ավելի քիչ, քան բենզինն ու դեղը, որ թանկացել է։ Նույնիսկ ավելի քիչ, որ 3 տարի խաբել են, այս 3 ամիսն էլ հետ են խաբում։ Նույնիսկ ավելի քիչ, որ մեկը չագուճ էր թափ տալիս, մուրճ չէ, չագուճ մյուսի գլխին, որ ուղորթի իր ամբողջ ընտրազանգվածը, իրան չուզող ընտրազանգվածը դեպի արչագուճայիններ Են մյուսն էլ հայհոյում էր, քերֆում էր, ոչ թե հայհոյում էր, որ իրան չուզողներին ուղին դե։ Այստեղ ուզում եմ մի պահի դեպ անդրադառնալ նաև մեզ ու անձամբ իմ գործողություններին։ Այն մարդիկ կային, որ ասում էին. «Հլա նայե, գնաց կապիտուլյանտի հետ հանդիպեց, ձեռք սեղմեց, շնորհավորեց, նախ գլուխները քարն են տվել նրանք, ովքեր որոշել են, որ ես որևէ մեկին շնորհավորել եմ»։ Ոչ մեկին երբեք չեմ շնորհավորել, այդ թվում Նիկոլ Փաշինյանին, բայց դա մի կողմ Ելավ, հետո ասենք Սամվել Կարապետյանին տաշիր, ինչի՞ չէիք հայհոյում, որ գնաց շնորհավորեց կամ ձեռք սեղմեց կամ հանդիպեց, կամ այն մյուսներին, բան դուխներդ չի հերիքում, թե նենց կրկնում եմ, նորից եմ կրկնում, հատուկ եմ կրկնում, այն Հայաստան Դաշինքի լենթերով Facebook-այինները ու իրանց fake-երը, սենց որոշել են, որ մենք այլևս ընդդիմություն չենք ու սկսել են մեզ դրա համար դատապետել, եկողնորոշվի սիրելի ընտրող Հիմա մենք մեղավորենք, որ պիցա չենք կերել մեզ դրա համար կպնում եք։ Մեղավորենք, որ ասենք Նիկոլա Պաշտությամբ չենք տարապել մեզ կպնում ենք։ Ես եղել եմ, շարունակում եմ ու մնալու եմ։ Այնքան ժամանակ ընդդիմադիր, որքան ժամանակ որ սպասարկելու եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահը։ Մարդու, որը սոված է, մարդու, որը օթանավակայան է գնում այլևս չվերադառնալու համար։ Ես եղել եմ ու մնում եմ։ Ալիանս կուսակցության ներկայացուցիչը, որը ընդդիմադիր է այնքան ժամանակ միջև չվերցնի իշխանություն Հայաստանի Հանրապետությունում։ Ես եղել եմ ու կամ ընդդիմադիր այնքան ժամանակ, որքան մենք ունենք իշխանություն, որը վախենում է փչացնել ռազմավարական գործընկերոջ տրամադրությունը, որպիսի հանգարց մեր որպես աշխարհում ամենահզոր զինված ուժերի հետ կապակցված անվտանգության համակարգը գործարկվի ու դուրս շպրտվեն մեր երկրի տարածքում գտնվող թուրքերը։ Սիրելի ընտրողներ, այն որ գնում եք, ընտրողներին եմ դիմում, հարգարժան գործընկերներ, համախոհներ, թիմակիցներ եւ սիրելի հյուրեր, հանկարծ ձեզ ձեր կողմը չվերցնեք խոսքերս ու հարցադրումներս։ Լավ եք, այն որ բախենում եք, մտահոգ եք, լավ, ասենք երեկոյան ժամերին մեղրի գնալ, բայց այն մեղր ու նուրը ինչի՞ չենք հավաքում։ Իդեպ հյուրերին հիշատակելով ողջունում եմ այստեղ ներկա մեր գործընկեր համախոհ ու համակարծիք կուսակցությունների ընդդիմադիր կուսակցությունների ղեկավարներին եւ ներկայացուցիչներին ողջունում եմ այստեղ մեզ հետ համագործակցության ճանապարհ բռնած եւ քիչ անց նաեւ ընտրություններին մասնակցող արդեն այլևս ալյանսին անդամագրված դեմոկրատ ընկերներին Տիգրան Արզականյանի գլխավորությամբ շատ քիչ ժամանակ անց բոլորի համար վերջապես կպարզաբանվի թե ինչ ենք անում մենք միասին բայց որպես կարճ ուրվագծում պիտի ասենք հետևյալը մենք գնում ենք մեկ ճանապարհ ուրվագծելով մեր առաջ ուժեղ ամուր դեռևս չհիասթափված դեռևս չհուսահատված սեփական կյանքը իր գործողություններով վճռելու պատրաստական մարդկանց հավաքելու ճանապարհով Մեկ ու կես, ոչ ավել քան 2 ամսվա կտրվածքով ամուր կառուցվածք ձևավորելու ապահովելու ճանապարով եւ փողոց դուրս գալով այլևս ոչ ոք մեզանից չի սпасելու Հայաստանում ընտրություններին որտեղ մանիպուլյացնելու են մանիպուլյացիայի համար մեռած
հաց չտող, ջուր չխմող, օդ չշնչող, անհամբեր սպասող մեր ժողովրդին, որպեսզի ամեն ընտրությունների արդյունքում ունենանք այն ինչ որ ունենք։ Շատ տեղին է հիշատակել, գիտեք, երբ որ պայքարում էր ընդդիմությունը, ինձ համար շատ զարմանալի ընդդիմության հատվածներ, այս իշխանությունների դեմ ընտրությունների ժամանակ մեկ էլ մարդիկ էին լինում հանգարցակի, բացահայտում էին ձայնագրություններ, որոնք ամենաճգնաժամային պահին ապահովում էին իշխանավորի վարկանի շթրիչկային, թրիչկային վերելքով։ Այս մարդիկ սխալվում են, հա ուզում են հախից գան, չեն կարողանում, երևի հարկավոր է օգնել։ Ու կարկնում եմ նորից, գլուխները քարն են տվել բոլոր նրանք, ովքեր ասում են, «Վայ տեսեք, սրանց հետ հանդիպեցի, նրանց հետ Ռոբերտ Քոչարյանի հետ եմ հանդիպել, Սերժ Սարգսյանի հետ եմ հանդիպել, Նիկոլ Փաշինյանի հետ եմ հանդիպել»։ Ով որ կունենա ցանկություն հանդիպելու, էլի կհանդիպեմ, կուզեմ կհանդիպեմ, չեմ ուզի, չեմ հանդիպի։ Փագեք թեմաները։ Փագեք թեմաները։ Հայաստանի կառավարման համակարգից պիտի վռնդվեն բոլոր նրանք, ովքեր չեն բերում արդյունք, բոլոր նրանք, ովքեր խաբում են, բոլոր նրանք, ովքեր թալանում էին, շարունակում են թալանել, հետո էլ երկիրը հանձնում են, բոլոր նրանք, ովքեր կերան 5000 երեխու գլուխ մարեցին 5000 օջախի լույս, բոլոր նրանք, ովքեր մարում են մարդկանց հոգիները ու ստիպում են հաշտվել այդ իրողության հետ, հաշտվել ադրբեջանցին քերումա մեր կամ Արցախի հանրապետության, ինչը նույնն է, զինանշանը խանչալով, ու մեր ժողովուրդը դրա այդ համակերպվում, արդեն Facebook-ում էլ չեն հայհոյում, է դրա դիմաց։ Կարող է վախենում են, որ էդ էլ է քրեականացվել, Թուրքին քրֆելն էլ արդեն քրեականացվել։ Ունենք այն, ինչ ունենք, մենք գնում ենք ընդդիմադիր ճանապարհով, մենք խոնարհում ենք մեր կուսակցական դրոշը բոլոր ցանկացողների առջև, մենք պատրաստ ենք ծնկաչոք մոտենալու դիմել բոլոր այն գործընկերներին, որոնք գիտակցում են, որ Հայաստանում պետք է փոխել այնպիսի իշխանություն ձևավորել իշխանություններին, ընդդիմությանն էլ հետը խորհրդարանական, հա ուղղ թող մեկը ասի, որ մի փորձում եմ ինչ-որ մի ջաղացի ջուր լցնեմ, չկա ջաղաց, բոլոր ջաղացները պիտի կոտրվեն, որոնք չեն ծառայում ժողովրդին։ Փոփոխության ճանապարհով ենք գնալու, բերելու ենք, ձևավորել ենք այնպիսի իշխանություն, որը ռազմավարական գործընկերոջից պայմանագրով ամրագրված պարտավորությունների կատարում է ապահովելու։ Մենք բոլորս ձեզ հետ ունենք ընկերներ, ունենք, ունեցել ենք, ունենում ենք, կորցնում ենք, վերականգնում ենք, ձեռք ենք բերում նորը։ Խնդրում եմ արձագանքեք դահլիճից կամ նախագահությունում նստածներից, խնդրում եմ արձագանքեք անպայման։ Կա մեկը, ով ուզում է ունենալ ընկեր, որը պիտի անպայման ենթարկվի ձեզ։ Ասենք դուք ուզում եք ընկեր ունենաք, որը ձեզ ենթարկվում է, ճորտի նման լսում է ու վախում է, գլուխը բարձրացնի մի հայացքով նայի ձեր։ Կա էստեղ այդպիսի մարդ։ Մենք բոլորս ուզում ենք ունենալ ընկերներ, որոնք մեզ հետ պատրաստ են կառուցել փոխադարձ հարգանքի, փոխշահավետության հիման վրա հարաբերություններ, և պետք եղած ժամանակ լինել այնքան ամուր կայուն, և համարձակ պետք եղած ժամանակ նաև սպասարկել միմյանց շահերը։ Բայց ինչի ենք մենք այսօր ընկել, ինչի ենք մենք այսօր ունենալով, նորից եմ դա կրկնում, ամենաուժեղ աշխարհում ամենաուժեղ զինված, սա ասել եմ Քարոզ Արշավի յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր րոպե, աշխարհում ամենաուժեղ զինված ուժերի վրա հիմնված անվտանգության համակարգ ունենք, Ռուսաստանի Դաշնության մասին է խոսքը, և մի 200 հոգով կամ 50 հոգով թուրքը կարողանում է գա մտնի մեր տարածք, ու ոչինչ, ինչու, կարող է հանգարց ասեք, դիմել ենք, չեն արել, ոնց եք դիմել, դիմելու ձևը սենց է, կրակում ես թուրքի վրա, և տեղեկացնում ես, որ տեղի ունենում գործողություն, ու եթե նա չի կատարում իր պարտավորությունը, հլզվում է այդ անվտանգության համակարգ, աշխարհում կմնա միայն մի ՆԱՏՕ։ Իսկ այդպիսի բան հասկանում ենք, որ տեղի ունենալ չի կարող։ Հիմա հարց ինչի՞ դա չի արվում։ Այն որ արտախորհրդարանական ուժերի խորհրդին ասում եմ, նստած այդ խորհրդին ասում եմ, պետք է այնպիսի իշխանություն ձևավորել, որ չվախենա Վլադիմիր Պուտինի տրամադրությունը գցի, բայց և ազնիվ լինի, չփագի բանակցային գործընթաց, որից հետո միակ տարբերակը պատերազմն է, ասում են, հլա տեսեք, բարևեց, յա բարևեց։ Ես հասկանում եմ, որ այսօրվանից և իշխանական, և խորհրդարանական ընդդիմադիր կոչված, և մնացած հավակնություն ունեցող բոլոր նրանք, ովքեր փող ունեն Facebook-ում fake պահելու, կամ լրատվություն ունենալու կամ աճացնելու,
Այսօրվանից սկսելու են տուգանվելով, չտուգանվելով, ջիգարով քրֆել ինձ։ Էդ լավա, էդ լավա թող ապահովեն շրջանառություն։ Էդ լավա թող ապահովեն ուշագրավություն ասելիքիս, որովհետև ասելիքս այսուհետև լինելու է շատ դառը։ Դառը ճիշտ այնպես, ինչպիսինն է Հայաստանում կյանքը ու ժողովրդի վիճակը։ Եվ եթե ժողովուրդը չի տեսնում պրոբլեմը, ուրեմն այդ պրոբլեմը նախ պետք է ցույց տալ մարդկանց ու տալ ձեռները, հետո նոր արտնացնել, որովհետև մարդկանց թվում է, թե պրոբլեմ չկա։ Ու միակ պրոբլեմը գնանք հանգարց նենց անենք Նիկոլ Փաշինյանի դեմն առնելու համար, բերենք նախկիններին տով ոչինչ, որ մեզ տաշում էին 30 տարի, մեկ էլ հանգարց նախկիններին թույլ չտալու համար, բերենք Նիկոլ Փաշինյանին ընտրենք, ԿՊ-ին ընտրենք, որ հանգարց սա չմնա, որովհետև դե կարող է նորից պատերազմ լինի, կամ չգիտեմ, էլի հողեր անձնեն, կամ ես անեն, կամ են անեն, եւ այլն։ Էս ինչ խայտառակություն է։ Խնդրում եմ ձեզ, սիրելի գործընկերներ, կողմնակիցներ, համախոհներ, բարեկամները, դուրս բերեք մարդկանց թմբիրից, բացեք մարդկանց աչքերը, հավաքվեք, համախմբվեք, կարճ ժամանակ ունենք, բոլորն են հասկանում, որ տեղի է ունենում այնպիսի մի բան, որից հետ դարձ չի լինելու։ Չի լինելու, չի լինելու, ու դրա դեմ նառնելը պետք շատ արագ։ Մենք սկսում ենք գնալ այդ ճանապարհով, մենք ոչ թե բաց ենք համագործակցության համար, այլ մենք խնդրում ենք բոլոր այն անհատներին, բոլոր այն ուժերին, բոլոր այն քաղաքական գործիչներին, կուսակցություններին, հասարակական կամ այլ կազմակերպություններին, ովքեր իսկապես ընդդիմադիր են, այլ ոչ թե փողոց են զանի տանում նրա համար, որ հանգարց ժողովուրդը փողոց դուրս չգա, հավաքվել իրար գլուխ, սա միակ ճանապարհն է, դուրս գալ հրապարակ, սահմանափակել ցանկացած որոշում կայացնելու հնարավորություն երկրում և փոխել իշխանությունը, փոխել իշխանությունը, փոխել ընդդիմությունը, փոխել բոլոր նրանց, ում ժողովուրդը տանել չի կարողանում, բայց ընկելը իբր չի գտնում ուրիշ ճանապարհ, չի տեսնում ուրիշ ուժ, հա, ես ինչ որ ասում եմ, մեր բոլորիս հազար ու մի քննարկումներից եմ, չէ՞ ասում։ Ինչի՞ չի տեսնում, ոչ էլ տեսնի, որտեղ ինչքան փող ունեն, լցնում են մեդիայի մեջ, որ հանգարց մեկ ուրիշը չերևա, հենց էլ սկսում է երևալ, հնարում են ինչ-որ մի բան ու սկսում են դրա դիմաց հայհոյել։ Էլ եմ ասում, սաղ կյանքը մոթելներում անցկացրել, կամ ասենք վախտին դաշնակ ա եղել ու մտածում ա, որ պիտի հայհոյի։ Վերջ, վերջ, այլևս մենք խորհրդարանում չենք, այլևս մենք ազատ ենք, հագցնելու ունենց, որ հագնվեք ու ճանապարհվեք։ Շնորհակալ եմ ուշադրության համար։